Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 67 Կարթաթվերը նախապես տրոհելով դասերի։ Դասերի տրոհելու համար հաշվում ենք աջից դեպիซ้าย 3 թվիվ և ներքևում գծում ենք կերը նշանը։ Մնացած 3 թվերը համարվում են հաջորդ դասը։ Դասերի բաժանումը պետք է սկսել աջից եռանկան թվանշաններով։ 451362 30002 Հիմա կարդանք մեր թվերը. 4516, 4166, 404, 32504, 30006, 700021, 615348, 20000022, 500005, բաժություն 391, թվերը գրիཐվանշաններով։ 499105 32010 5078 1542 վażություն 392 Ըստ աղյուսակում վերված տվյալների Կարտա թվերը 77527 810123 61205 700002 4523։ Վարժություն 393։ Եռանկյան կողմերից մեկը 20 սանտիմետր է։ Երկրորդ կողմը 2 անգամ մեծ է առաջինից։ Երրորդ կողմը 17 սանտիմետրով մեծ է առաջին կողմից։ Որքան է եռանկյան պարագիծը։ Ըստ կայլերի հաջորդականության կգտնենք եռանկյան կողմերի յուրաքանչյուրի երկարությունը։ Ապա ստացված պատասխանները կգումարենք իրար։ Անին գնել է մեկ ողպպագակ, մեկ գաթա եւ մեկ հաց։ Պողպպագակն արժե 160 դրամ, գաթան 140 դրամով ավելի արժե, քան պողպպագակը։ Իսկ հացը 3 անգամ ապակաս արժե, քան գաթան։ Անին որքան է վճարել գնումների համար։ Դարցալ քայլ առ քայլ կը բարձենք յուրաքանչյուր ըստանդամը թերքի արժեքը։ 160-ին կգումարենք 140, իմանալու համար գաթայի արժեքը։ Եվ ստացված պատասխանը կբազմապատկենք 3-ով՝ իմանալու համար հացի արժեքը։ <a> ապա Գաթայի հացի եւ բաղպաղակի արժեքները կգումարենք իրար։ Վարժություն 394. Լրացրու աղյուսակը։ Ա Ունենք արտահայտություն 20 անգամ A * B։ A-ի արժեքը առաջին դեպքում 30 է, երկրորդ դեպքում 20։ Պարզապես պետք է հավասարության մեջ տեղադրել տրված արժեքները։ 20 * 30 = 20, 20 * 4 = 16, 20 * 7 = 23։ Գործողությունները հաշվելու համար նախ կկատարենք բազմապատկման գործողությունը, ապա գումարման։ b տարբերակում այս դեպքում ունենք 20-անկյուն փակագծերի մեջ a + b։ Ձնակումը առաջինը պետք է կատարենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ 20-ը անգամ 35-ին գումարած 20, 20-ը անգամ 4-ին գումարած 16 և 20-ը անգամ 7-ին գումարած 23։ Բաժություն 395։ Կազմիր տրված պայմանին բավարարող անհավասարությունը։ Մենք պետք է 194-ին գումարենք այնպիսի թիվ, որը փոքր կլինի 200-ից։ Կարող եք գումարել 1-ը ընդհանան կամ 2։ Այնպիսի թիվ պետք է գումարեք, որ պատասխանը 199-ից ցածր լինի։ 504-ից հանած, հանելու ենք այնպիսի թիվ, որ պատասխանը 500-ից մեծ լինի։ Կարող ենք հանել 2, 3 և 1։ Գ տարբերակը։ 996-ին պետք է գումարենք այնպիսի թիվ, որի պատասխանը 1000-ից փոքր է։ Դարցալ 1, 2 կամ 3 կարող ենք գումարել։ Վարժություն 396։ Ուղանկյունաձև հողամասը բաժանված է 4 հավասար մասերի։ Ըստ կծագրում bervast տվյալների հաշվիր հողամասի ցանկապատի երկարությունը։ Ինչպես ենք հաշվելու։ Քանի որ 4 հավասար մասերի է բաժանված, նշանակում է յուրաքանչյուր մասը հավասար է մյուսին։ Նախ կգտնենք 1 կտորի մակերեսը, ապա կբազմապատկենք 4-ով։ Դրա համար մեզ պետք է կատարել 80-ը անգամ 4 գործողությունը։ Պատասխանը կբազմապատկենք 4-ով։ Նույն ձևով b տարբերակում կկատարենք 60-ը անգամ 4 գործողությունը պատասխանը կբազմապատկենք 4-ով